Գեյցեր, ջոգիր։ Էսի գալիս է մի օր, իսկ այդ ժամանակ նոր սկսել էր պարապել բառնել, սրա ջանը երևում էր էլի, ջոգիր, սենց էր քայլում։ Կուլտուրիստ չէի, ֆուտբոլիստ։ Դե լավ, դե աղբոր պես տարբերվում էր էլի Սավիսկո ֆիզիոնոմիայով։ Էս սրան որ տենել, կյանքում չէր ասի, որ չորրորդ։ Արա դե ֆիզիոնոմիա է։ Մի խոսքով սրան որ միջազգում երեխեք հետ տենել, կյանքում չէր ասի, որ չորրորդ դասարան։ 5։ Արա դե լավ, 5-րդ դասարան էր, վայ։ Կներես կյանքս։ Էս էս գալիս է դուռը ծեծում, հա, ասում է՝ ներողություն, Ռիմա Արտյումովնա, Նշանին կարելի, հա։ Էդ ձևերով կնիկ էր, էլի սենց էր խոսում, դու էր ձևերով։ Երբ որ դուռը փակ է, դուռը չի կարելի ծեծել, առավել եւս բացել, հասկացար, որ շատ զզվելի, որ անգուր դեմք էր, էլի։ Դե էս էլ գիտես, կյանքում տակը մնացողը չի, էլի, սենց նայեց, սենց եղավ, ձեռը գցեց դռան տակի, որը սենց երկու պետլիներից մի անգամից դուռը հանեց, սաղս էշացած իրան ենք նայում, լսում ես կյանքում, սենց տարա որ լուսամուտից մի անգամից շպրտեց դուրս։ Օր այս Ռիմա Արտյումովնայի աչքերը թռել էր ճակատին, լուրջ եմ ասում, օրը вообще մի հատ կինո է կայնը սաղ դասարան։ Հենց դու էլ ծնող կանչել, էլ եկա պատմություն։ Հա, բայց կարևորը չասացիր, որ գցեցի հետո, խի գցեցի։ Ոնց կգցեցին, որ հետո կայնի Ռիմա Արտյումովնային ասի, դե վերջ, էլ դուր չկա, հիմա կարա Նշանը դուրս գա։ Հորս սորևորա ոնց կարող ուղեղով տես բան ասներ, արա։